Միևնույն ժամանակ ակտիվորեն խթանել ենք ընդլայնված, ավելի լայն կապակցվածությունը, ճանաչելով մեր երկրի եզակի դիրքը քաղաքակրթությունների եւ առևտրի իսկական խաչմերուկում։ Մենք հավասարապես հանձնառու ենք մեր ներդրումն ունենալու համընդհանուր մարտահրավերներին դիմակայելու ուղղությամբ գործադրվող գլոբալ ջանքերի մեջ։ Կենսաբազմազանության հարցերով COP17-ը Երևանում անցկացնելու համար Հայաստանի հաջողված հայտը, ինչպես նաև վերջերս հայտարարված Եվրոպական քաղաքական համայնքի 2026-ի գարնանը կայանալիք գագաթնաժողովը վկայում են միջազգային ասպարեզում մեր աճող պատասխանատվության և ներգրավվածության մասին։ Հարգելի հյուրեր, այսօր մենք հրավիրել ենք որոշում կայացնողներին, մտածողներին, ակտիվիստներին և ձեռնարկատերերին ոչ միայն գաղափարներ փոխանակելու, այլև իրագործելի հեռանկարներ ձևավորելու համար։ Այս դահլիճում, որտեղ հավաքվել են տարբեր ազգերի և ոլորտների ներկայացուցիչներ, մենք ունենք գաղափարներ, որոնք նախատեսված են ոչ միայն ապագային արձագանքելու, այլև ապագան կերտելու համար։ Երևանյան երկխոսությունը կարող է խթանել տարամիտվող, բայց միևնույն ժամանակ նաև զուգամիտվելու ներուժով հղի պատասխաններ, և որ ավելի կարևոր է, առաջարկել կոնկրետ բանաձևեր և լուծումներ։